Ֆրանսիացի գրող Ալբեր Կամյուն ունի հետևյալ տողերը. Նա ով իր հույսը կապում է մարդկության հետ, խելագար է, ով հուսահատվում է, վախկոտ է, և այս սկզբունքային վեճը արժանապատվորեն կլուծի միայն նա, ով վերջապես կվճռի, բարերն են զորեղ, թե փամփուշտները։ Մենք մեզ համար այդ վճիռը կայացրել են, մեզ ստիպեցին զենք վերցնել, և հիմա զենքը մեր ձեռքին, և հույսներս դնելով միայն մեր վրա, մենք հաղթելու ենք, որովհետև մեր ազգը չի կարող կործանվել, և հիշեք, տղերք, հայրենիքը ձեր կարիքը ունի։